Ողջույն եթերում զինուժն է, մենք ամփոփում ենք շաբաթը։ Առաջարկվող բանակային թեմաների մասին նախամառոտ։ Նոր սերունդը լրացնում է ավակների շարքերը, հանրապետությունում շարունակվում է ամռանի զորակոչը։ Մեկնարկել է զորացրումը, պատերազմի ամենածանր փորձություններով անցած տղաները տուն են վերադառնում։ Ավարտվել են ուսումնական քննությունները զորամասերում, նորանշանակ կրտսեր ժամանատարները շուտով ծառայության կանցնեն հիմնական տեղակայման վայրերում։ Հավերժ հիշատակ հանուն հայրենիքի ընկածներին կրթօջախն անմահացրել է Արցախը պաշտպանելիս զոհված շրջանավարտներին։ Հայ ժողովրդի ռուս զավակը գնդապետ, որը կռվել է նաև Արցախյան երկրորդ պատերազմում վիրավորվել, բայց չի նահանջել, զինուժի անդրադարձը։ Ամառային զորակոչը շարունակվում է։ Այս օրերին հայկական բանակը համալրվում է զինակոչիկներով, որոնք անցնում են առաջին հերթին երիտասարդ մարտիկի դասընթացը, ծանոթանում հայրենիքի պաշտպանի նախնական պահանջներին, շարային պատրաստությունից մինչև մարտական հերթապահություն։ Սա կեստարյա դասընթաց է, որից հետո են միայն մեր եղբայրները հնարավորություն ստանում անցնել լիարժեք ծառայության։ Մեր գործընկեր Հովհանես Պարաշյանը պատմում է զորակոչի ընթացքի մասին, որն իրականացվում է բացառապես արդար և թափանցիկ։ Զորակոչային անցնող շաբաթվա ամփոփիչ պատկերն է զինված ուժերի զորակոչային և զորահավաքային համալրման ծառայության տարածքային ստորաբաժանումներում։ Հայրենիքի ապագա պաշտպանները ևս մեկ անգամ բուժզննություն են անցնում, ջերմաչափվում, ստուգվում են նրանց անձնական գործերը, փաստաթղթերը, որոնք էլ ամբողջացվում են զինակոչիկի առողջական վիճակին վերաբերող գլխավոր բժշկի մի քանի կարևոր ու ճշգրտող հարցերով։ Բարեհոգաբանական վիճակը շատ բարձր է, տղաները պատրաստական են շատ, ունեմ դեպքեր, երբ պիտի ուղարկեմ հետազոտման կամ բուժման հիվանդանոցներ, որոնք թույլ չեն տալիս այս պահին զորակոչվելու, երեխաները հրաժարվում են դիմումների տեսքով, ինչ-որ բանի տեսքով, որպեսզի զորակոչվեն։ Սակայն, եթե առողջական վիճակը թույլ չի տալիս, միևնույնն է, չի զորակոչվում։ Զինակոչիկների հետ անհատապես աշխատող գլխավոր բժիշկը ևս մեկ կարևոր փաստ է արձանագրում։ Պատերազմից հետո զորակոչվող կոնտինգենտի մոտ, 18 տարեկան տղաների մոտ դեպի բանակ վստահությունը ավելի բարձրացած ա ու ինքնավստահության մեծ աճ եմ տեսնում որպես բժիշկ։ Զորակոչային գործընթացի հաջորդ կանգառն էլ տարածքային ստորաբաժանման ղեկավարի աշխատասենյակում է՝ տղաներին ուղղված ավանդական մաղթանքով։ Այսքանը ներսում, Բաքում արդեն բոլորին քաջածանոթ զորակոչային հուզարատ տրամադրությունն է, զինվորի ծնող դառնալու հպարտության զգացումը, խաղաղության սպասումն ու այդ խաղաղության համար հնչող միասնական տերունական աղոթքը։ Տղաները հոգևորականի օրնությունն է ստանում հավաքակայան մեկնելուց առաջ։ Այժմ եւ միշտ երավիթյանս օրնության կարգին էլ հաջորդում է հրաժեշտը զինակոչիկների ու նրանց հարազատների, մինչև հանդիպումն արդեն երթման հանդիսավոր արարողությանը։ Մինչ ավտոբուսը կանգ կառնի կենտրոնական հավաքակայանում, ևս մի կարևոր ու ավանդույթ դարձած արարողակարգ է ամբողջացնում զորակոչային անցնող շաբաթը։ Սուրբ Աստվածածին առաջնորդանիստ եկեղեցում օրնվում են հայոց բանակի պահապան Աշոտ Երկաթ խաչի տեսքով կրծքանշանները, որոնք կրելու են զինակոչիկները որպես հարատևության ու գալիք հաղթանակների խորհրդանիշ։ Հոգևոր արարողակարգն ավարտվում է, իսկ այդ ընթացքում կենտրոնական հավաքակայանի անձնակազմը նորեկներին է սպասում։ Առաջին հանձնաժողովը բժշկականն է, հետազոտությունից հետո միայն կլինեն մյուս սենյակներում։ Այստեղ յուրաքանչյուր զինակոչիկ բոլորի ուշադրության կենտրոնում է։ Սահմանված կարգով տղաներն անցնում են զորակոչային այն փուլերը, որոնք պարտադիր են նախքան եզրափակիչ փուլին։ Վիճակահանությանը մասնակցել է։ Այստեղ ուսումնական զորամասերը համալրող հանձնաժողովն է աշխատում, զրուցում զինակոչիկների հետ, ճշտում նրանց ընտանեկան կարգավիճակը, ստուգում մասնագիտական գիտելիքների և հմտությունների իմացության աստիճանը և ամբողջական տվյալների հիման վրա կայացնում վերջնական որոշումը, ինչ կարգավիճակով ու հիմունքներով է բանակ զորակոչվելու յուրաքանչյուրը և, իհարկե, օրենքով սահմանված արտոնությունից օգտվելու է, թե ոչ։ Եթե զորակոչիկի մեկ ծնողը մահացած է և ընտանիքում ունեն անչափահաս երեխա, տվյալ զորակոչիկը օգտվում է մարտական հերթապահություն չիրականացնելու, ինչպես նաև 6 ամիսը մեկ նրան տրվում է արձակուրդ։ Մեկ առ մեկ տղաները ստանում են դասակարգման տարբերանշանները և սպասում արդեն վիճակահանության փուլին։ Մինչև այդ տեսախցիկի առաջ կիցվում են զորակոչային տրամադրությամբ ու իրենց առջև դրված այն նպատակներով, որոնցով առաջնորդվելու են ծառայության 2 տարիների ընթացքում։ Շատ բարձր է տրամադրությունը,
պատրաստված եկել ենք գնանք հայոց բանակին ծառայելու։ Պետքա գիտակցենք մեր երկրում ինչ վիճակա, պետքա լավ պատրաստվենք, ամեն ինչի լավ ծառայենք։ Ու իմ նպատակնա դառնամ հայրենիքին լավ զինվոր, նվիրված զինվոր, շատ կորուստներ ունեցա ցավալի, բայց դրամատությունը շատ լավ է, մարդական է։ Գնում ենք մեր հայրենիքին ծառայենք։ Տղու կյանքում ծառայությունը մեծ բան է փոխում, թե մտածելակերպի մեջ, թե շարժու ձևի, նիստուկացի։ Պատերազմից հետո պետք է չթողենք էլի մեր տղեկի, մեր աղբերների առօրնով պահած հողը տանք ուրիշին։ Պետք է այդքան պահենք, ինչքանով որ հնարավոր է։ Ես շատ հպարտ եմ, որ ծառայում եմ հայոց բանակում, կապ չունի որտեղ ենք ծառայելու, կարևորը լավ ծառայենք, հասնենք տուն։ Արգելի ծնողներ, սկսում ենք վիճակահանությունը Շիրակի մարզի տարածքային ստորաբաժանման զորակոչիների խմբի հետ։ Երկար սպասված պահն է մոտենում զորամասի վիճակահանությունը, որին տարածքային ստորաբաժանումներից ուղիղ տեսակապով հետևում են զինակոչիկների ծնողները։ Ըստ համապատասխան տարբերանշանների տղաները վիճակահանության թմբուկներից հանում և տեսախցիկի առաջ բարձրաձայն արտասանում են զորամասի համարը, պատրաստական պատվով ծառայելու Հայաստանի Հանրապետությանը։ Հովանես Պարաշյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ։ Երբ զորակոչը սկսվում է, նույն ժամանակահատվածում մեկնարկում է զորացումը։ Վերադառնում են ծառայության երկու տարին լրացած մեր հայրենակիցները, ընդ որում այս անգամ վերադառնում են ամենածանր փորձությունն անցած տղաները, նրանք պատերազմով անցած զինվորներն են, մահվան ընդառաջ գնացած մեր պաշտպանները։ Եվ այսօր նրանք տուն են վերադառնում մեծ փորձով, մարտական գործողություններով անցած իրենց կյանքի ամենածանր օրերը հետևում թողած զինվորները տուն են գնում։ Եվ ճիշտ ժամանակն է ամփոփելու բեկումնային երկու տարին, որն արդեն թիկունքում է։ 44-օրյա պատերազմի մասնակից ժամկետայիններն այսօր տուն են վերադառնում ու ամփոփում զինվորական երկու ամենաբեկումնային տարիները։ Շարժվել ենք մի անգամից առաջ, չմտածելով, թե ինչ կարող է պատահել մեր հետ, ու հիմնական խնդիրը մեր այն էր, որ մի վարկյան շուտ հասնենք առաջնագիծ, որպեսզի կարողանանք օգնել մեր ընդեղ կանգնած ընկերներին։ Մեր գումարտակը ընդհանուր ապահովման գումարտակ ա եղել, մենք դիրքային գումարտակ չենք եղել, ու պատերազմական գործողությունների ժամանակ մեր հիմնական խնդիրը եղել է Ջաբրայելի տարածքում Ջաբրայելի գումարտակին օգնելը, իրենց աջակցելը։ Պատերազմի հիշողություններն ամենաթեժ օրերից են, ամենածանր րոպեներից, երբ անում էին առավելագույնը՝ տեխնիկայի ղեկին կամ առանց նրա։ Ես սկզբից իմ տեխնիկայով եմ եղել, հետո տեխնիկայի խոսման պատճառով արդեն որպես համազորային ու որպես համազորայինով է մնացել եմ Ջաբրայելին։ Ու այս դժվար պահին տղաների ոչ հույսն է մարել, ոչ հավատը։ Շարունակել են մարտն ու հակագրոհը, շարունակել են կռվել, շարունակել են խոցել թշնամուկովից ամեն շարժվող տուն։ Երբ նկատեցինք 7 զրահ մեքենաներով արդեն որ մոտիկանում են մեզ, միանգամից կրակ բացեցինք և 7 զրահ մեքենան էլ իր ամբողջ անձնակազմով ոչնչացվել է։ Անգամ նահանջում էին, մտել են շինություններ, դպրոց էին անվանում այդ շինությունը, մտել են դպրոցը ու այդ դպրոցը հավասարացրել ենք բոլին։ Եվ այսպես շատերն են կռիվ տվել, երբ տեխնիկան խափանվել է, խրամատ են զբաղեցրել ու գրող կասեցրել, հակագրող ձեռնարկել։ Հաջորդ օրը նորից նույնը և դրա հաջորդ օրերին էլ։ Պատերազմի ժամանակ մենք խրամատավորված ենք, տեխնիկան կանգնած էր խրամատի մեջ ու հակառակորդի անօթաչու թռչող սարքից խոսեցին տեխնիկան, հետո անցանք ուրիշ գործողությունների։ Կրվել են մինչև ծանր վիրավորումը, երբ պարզապես անհնար էր պաշտպանություն կազմակերպել, երբ անհնար էր խուսափել հոսպիտալային օղակում բուժողությունից։ Զորամասի վրա են խփեսը մեր տեսակի հատիրով, սա մեր չհասկոտկից են վիրավորում։ Համազորայինների մարտերին ամբողջ ուժով աջակցել են հրետանավորները, թիկունքից են մարտ վարել, կարևոր թիրախներ խոցել։ Շատ հազվադեպ ժամանակ է եղել, որ մեզ ասել են դիպուկ չեք կրակել, բայց մնացած բոլոր ժամանակը մենք կրակել ենք դիպուկ։ Ինչ եք խոցել օրինակ։ Զրահատեխնիկա, շինություններ, կալոնաներ։ Ամենաբարդ առաջադրանքներից մեկն էլ վարորդների ուսերին էր, անընդ մեջ պետք էր զինամթերք հասցնել մի տեղից մյուսը, ապահովել անձնակազմի անվտանգությունը, վիրավորներին սրընթաց հասցնել բուժկետ։ Մենք լույսերը բավարար չենք վառել, միշտ տեղափոխվել ենք մութ ժամանակ, գիշերվա ժամերին, դու գիտակցում ես ոչ թե մենակ քո կյանքն ա քո ձեռքերում, այլ քո անձնակազմի կյանքն էլ ա քո ձեռքերում, քո մեքենայի անձնակազմը,
ու մեկ էլ մարդկոցին է, մարդկոցինն էլ է քո ուսերին, որովհետև բոլորդ միասին եք ու այնպես ես անում, որ բոլորով գնացել ենք, բոլորով հետ կանք։ Ուղարկել ենք էլի սնայրատներն ենք ուղարկել տղեկին, զենքերը, տենց թիկունքային հարցերով ենք զբաղվել էլի մի քանի հոգով մետ բուջուր դասակով էլ։ 44 օր կրվելը միայն բարերով հնարավոր չէ նկարագրել։ Սա չավարտվող հավերժություն էր հենց մասնակիցների համար, երբ ժամանակ չկար նույնիսկ հանգստի։ Կարարն ես լիներ, որ հոգնած լինեինք, բայց դու չէիր հասցնում զգայիր այդ հոգնածությունը, որովհետև կողքիդ կանգնածը ցույլ չէր տալի։ Անգամ երբ որ չէիր կարում, հա անպայման, անգամ երբ որ չէիր կարում քայլեիր, իրանք գալիս էին ու գրկում էին, թեկուզ գրկած էին տանում, թեկուզ բրդում էին, նենց էին անում, որ դու չէիր զգում։ Փրկվել են միմյանց դուրս հանելով ամենագնդակոծվող վայրերից, փրկվել են ուսուսի մարդ վարելով, փրկվել են եղբայրաբար մարտնչելով։ Մեր կողի կյանքը մենք մեր կյանքն ենք համարել։ Առաջնահերթ հետի մեր կողի կայնած զինվորը, հետի մեր կյանքն է, մեր հենց մեր անձնական արունը, ոնց որ մենք մեր արունը կպայենք ուզեվի մեր կողինը, որովհետև նույն հաջողությամբ նույն կողինը քո կյանքն է պահում։ Այսպես էլ մարտական ընկերություն են ստեղծել, որ այսօր հիշում են լրությամբ, կորցրած զինակիցներին հարգելով, ողջերին անսահման կարոտով տեսնելով։ Այդ ամեն ինչի մեջ, այդ թողոբովի մեջ մենակ այդ միասնականությունն էր, որ մեզ պահում էր իրար կողի, մեզ են, որ թե ու թիկունքը հենց մենք էինք ու մեր Աստված։ Այդ ամեն ինչն էլ է, որ մեզ պահելը մինչև այսօր, որ եկել է օրը ասել է, որ մենք եթում ենք մեր տները։ Այս ամենն անցել են բոլորով, զինվորով ու սպայով, անցել են ենթականներով ու հրամանատարներով, եւ շատ դեպքերում հենց սպաների շնորհիվ են փրկվել, հրամանատարների ճշգրիտ որոշումներով, խելացի ղեկավարումով են ողջ մնացել։ Եվ սպաներն են վկայում, առաջադրանքը կատարել են հենց զինվորների նվիրումի շնորհիվ, նրանց քաջությամբ, հերոսությամբ։ Զորացրում ենք շատ պատվավոր գործ իրականացրած, պատվավոր ծառայություն իրականացրած մեր անձնակազմին, որոնք իրանց արշավ դրված խնդիրները կատարել են բարեխղճորեն, հայրենասիրաբար։ Պատերազմի մասնակից ամենածանր օրերով անցած տղաները մեկ պատգամ են թողել ու մեկ հույս եւ մեկ հավատ, որ բանակը ինչպես նախկինում ուժեղ է լինելու։ Մենք հույս ունենք եւ համոզված ենք, որ մեր բանակը լինելու է տարածաշրջանում ամենալավ, ամենահզոր բանակը եւ կատարելու է իր արշավ դրված նոր խնդիրները։ Սա առաջին օրվա զորացվող տղաների ուղերձն է, որոնց հանդիսավորությամբ դիմավորում ու տուն են ճանապարհում հենց բարձրաստիճան զինվորականները։ Եվ մոտակա զորամասերից տուն դարձող տղաներին այստեղ էլ հանձնում են զինվորական գրքույկներն ու փոխանցում ամենակարևորը՝ երախտիկի խոսքը։ Պարոն Փոգնդապը Չարխան Գևորգյան ներկայացրել է զորացման կապակցությունը։ Այս տղաներն արդեն տանն են, անցել են քաղաքացիական կյանքի, ապրելով ամենադժվար օրերը, անցնելով կրակի ու մահվան միջով, հաղթահարելով ամենամեծ բարդությունները։ Նրանք հերոսներ են իրենց վաշտի գումարտակի գնդի և շարունակող առաքելության, անմահների առաքելության։ Դավիթ Դավթյան, Արշակ Խաչատուրյան, Զինուժ։ Զորակոչին եւ զորացրման գործընթացին նախորդել են քննությունները, մասնավորապես ուսումնական զորամասերում։ Այստեղ նախորդ զորակոչի տղաները ստացան զինվորական մասնագիտություն եւ կրտսեր հրամանատարի հմտություններ, որպիսի կարողանան ստորաբաժանումներ ղեկավարել եւ առաջադրանքներ կատարել։ Խոսքն այս դեպքում հակատանկային օղակի մասին է, որն իրեն լավագույնս դրսեւորել է պատերազմի օրերին եւ կարողացել լրջագույն հարձակումներ կանխել։ Եվ այսօր արդեն պատերազմով անցած սպաները պատրաստում են նոր մասնագետներ զինվաճուրերի համար։ Հակատանկային հրետանային ուսումնական ստորաբաժանման ուսումնառության ամբողջ գործընթացը ուշադրության կենտրոնում պահել եւ վերահսկել է հրթիռային զորքերի եւ հրետանու վարչությունը։ Վերջնարդյունքն ավարտական քննություններն են, որից հետո կուրսանտները որպես կրտսեր հրամանատարներ ծառայությունը կշարունակեն մարտական զորամասերում։ Տարեստարի ավելի հարցրանում է կրտսեր հրամանատարների պատրաստման մակարդակը եւ այսօր մեր հանձնաժողովի աշխատանքը, զորամասում 2 օրվա աշխատանքը արդեն կարող ենք վստահորեն ասել, որ ունենք դրական տեղաշար եւ այն բոլոր խնդիրները, որ կան կրտսեր սերժանտների պատրաստման գործընթացում, հրամանատարության ուշադրության կենտրոնում են։ Ստուգարկների մասնակցող կուրսանտների մեջ կան նաև մարտական գործողությունների մասնակիցներ։ Ստորաբաժանումը 44 օրյա պատերազմի ընթացքում խոցել է 35 զինտեխնիկա եւ թշնամուն մեծաթիվ մարտկային կորուստներ է հասցրել։ Նշանարված պատրաստ հեռավորությունը 1300 մետր։ Անդրանիկ Ալեքսանյանը, չնայած նրան, որ մի քանի ամսվա զին ծառայող է եղել, մարտնին խոցել է 4 միավոր զինտեխնիկա, պարգևատրվել արիության համար մեդալով։
մեր մասնակցության մեջ կարևոր է, որպեսզի կարողանանք ճիշտ նշան առնել, շեշտը դնենք արագության վրա եւ կոնկրետ կարողանանք համագործակցված աշխատենք եւ կարողանանք դիպուկ խոցել նշանակետը։ Պատերազմի ընթացքում մենք մեծ փորձ ձեռք բերեցինք, որը փորձում ենք հիմա ավելի ուժեղացնենք եւ կատարելագործենք այդ ամենը։ Դժվարություններ շատ կային, բայց քանի որ մենք միասին ենք, համախմբված ենք, այդ դժվարությունները փորձեցինք ընդհանուր հաղթանալ եւ դա մեզ մոտ ստացվեց։ Եվս մեկ փուլ անցանք եւ այդ փուլում արդեն ամեն ինչ հեշտացված էր, մենք մեր զենքին շատ լավ տիրապետում ենք եւ հիմա պետք է մեր հետագա ծառայությունը շարունակենք մեր հետագա զորամասերում եւ դի պաշտպանենք մեր հայրենիքի սահմանները։ Երբ որ ուսումնասիրվում է մեր Արցախյան գործ պատերազմի փորձը, մենք տեսնում ենք այնպիսի հերոսական դրվագներ, որոնց հեղինակները հենց մեր կրտսեր սերժանտներն են, մեր ուսումնական զորամասերում կրթություն ստացած մեր ենթականներն են, մեր հրամանատարներն են, որոնք իրենց խիզախաբար են դրսևորել հենց հակառակորդի հետ մարտում, հակառակորդի հետ դիմակայությունում։ Հանձնաժողովի կողմից դուգարկային պարապմունքների ժամանակ առավել ուշադրություն է դարձվում գործնական հմտություններին ու մասնագիտական գիտելիքներին, քանզի նրանցից յուրաքանչյուրը ղեկավարելու է թե ենթակա անձնակազմը և թե տիրապետելով վստահված տեխնիկային զինվորական գիտելիքներն է փոխանցելու։ Դե իմ սովորածը նախ եւ առաջինը փոխանցելու եմ իմ կրտսեր ընկերներին, քանի որ նրանց պի ուսուցանենք այնպես, ինչպես որ մեզ են ուսուցանել մեր սպայակազմերը, եւ կաշխատենք ամեն ինչ անենք, որ ավելի մարացված, ավելի կոնկրետ մատուցենք նրանց եւ նրանք էլ տիրապետեն մեր զենքին։ Պատրաստ եմ շարունակել ծառայությունը անուն հայրենիքիս, պատրաստ եմ իմ գիտելիքները փոխանցել նորակոչիկներին, որպեսզի ամուր պահենք մեր հայրենիքը, մեր սահմանը։ Հանձնակազմը քննությունները հանձնել է առայժմ լավ գնահատական, լավ եւ գերազանց գնահատականով եւ ընդհանուր առմամբ նշեմ, որ գոհացուցիչ են ավարտական քննությունների արդյունքները։ Ճիշտ եւ ժամանակին կողմնորոշվել, որոշումներ կայացնել կարող է կարգապահ ու բանիմաց զինվորը, հրամանատարը, ով նաեւ հաղթանակներ կգրանցի։ Հարություն Չակմիշյան, Զինուշ։ Պատերազմի ընթացքում զինվորի պես նրա կողքին ու նրա հետ միասին առաջնագծում հակառակորդի դեմ արտնչեցին նաև մեր բանակի սպաները, ընդ որում նաև նրանք, որոնց մարտական խնդիրը թիկունքում էր։ Այս սպաներից մեկն էլ ծագումով ռուս, բայց իրեն հայ համարող ու հայի հայրենասիրություն ունեցող գնդապետ Ստանիսլավ Երեմինն է։ Գնդապետը երկար տարիներ ծառայել է Հայաստանի Հանրապետությանն ու մեր բանակին, մասնակցել արցախյան առաջին պատերազմին։ Վերջին պատերազմի ընթացքում նրա առաքելությունը թիկունքում էր, սակայն օրհասի պահին շտապել է առաջնագից կռվել զինվորների կողքին։ Կաս սիրակվել եմ, ստե կնկվել եմ հայկական եկեղեցում, հիմ տանիքի հիմնական մասը հայեր են, կինս հայ, երեխեքը կիսով հայեր են։ Կիսով չափ հայ, կիսով ռուս, այսպես է իրեն բնութագրում Հայաստանի զինված ուժերի գնդապետ արցախյան երկու պատերազմների վետերան Ստանիսլավ Երեմինը։ Ծնողները ռուս են, բայց գնդապետն այստեղ է ծնվել, Հայաստանն իր տունն ու հայրենիքն է համարում։ Մարդը են, որ լեզվով մտածումը, ուրեմն ինքը այդ ազգի ներկայացիչն է, չնայած որոշ ժամանակ ապրել եմ Ռուսաստան, բայց հիմնականում ես ստեղ եմ ապրել, իմ մեջ կարող է հայկական ավելի շատ է, քան թե ռուսական։ Ու հենց այդ հայկականը սերը հայի ու Հայաստանի հանդեպ 1992 թվականին Ստանիսլավ Երեմինին տարան հայկական բանակ։ Մինչ այդ հյուսիսային նավատորմում էր ծառայում, արձակուրդին գալով Երևան պարբերաբար այցելում էր Նուբարաշենի դեռևս նոր կազմավորվող դեսանտագրոհային գնդում ծառայող իր մայրիկին, և հերթական այդ այցից մեկի ժամանակ էլ հաղթանդամ երիտասարդին նկատում է գնդի հրամանատարն ու առաջարկում համալրել հայկական զինված ուժերի շարքերն ու ծառայել Հայաստանի Հանրապետությանը։ Հրամանատարը ինձ տեսավ, մայրիկիս հարցրեց, պեսով այս ջելը, ասեցի տղեն է, բայց ուզում գա ծառայել, ու քաշեցին իր կաբինետ, ասեց, որ պաշտոնի վրա մատը դնես, կնշանակեմ։ Ենթացպայի մի հատ պաշտոն ընտրեցվի, ոչ ուտեց նշանակվա։
Ծառայության անցնելուց շատ չանցած Երիոմինին դեսանտագրոհային գնդի մի խումբ զինծառայողների հետ տագնապով ուղարկում են Բերձոր։ Եվ այսպես երիտասարդ դեռևս անփորձ ու ռազմական գործից անտեղյակ Ստանիսլավ Երիոմինը հայ մարտիկների հետ 1992 թվականին ակտիվ մասնակցում է Բերձորի ազատագրմանը։ Նրա խոսքով իրենք փոքրաթիվ խմբով հակառակորդին այնպիսի ջարդ են տալիս, որի մասին բարձրաձայնում են անգամ իրենք ադրբեջանցիները։ Իրաց գրածով ջարջախել ենք երկու բրիգադա, բայց մեկ այդքան չկա ինքը, եթե վերցնենք սկի գումարտակել չկար։ Այդքան ազնակազմով կարացել ենք ահագին առաջ գնալ ու ահագին գյուղեր ազատագրենք։ Պատերազմից հետո սկսվում է Ստանիսլավ Երիոմինի ծառայողական ուղին, սկզբում ծառայում է որպես հետախուզական դասակի հրամանատար, ապա վաշտի, այնուհետև տեղափոխվում է առաջնակից։ Գրեթե 3 տասնամյակի ծառայողական հարուստ կենսագրության մեջ գնդապետն առանձնացնում է հատկապես Վազգեն Սարգսյանի անվան համալսարանում դասախոսական տարիները։ Աշխատել եմ ֆակուլտետի պետի տեղակալ, հրամանատար շտաբային ֆակուլտետի եւ Ատես տասել եմ մեծ դասավանդման փորձ, ինձ շատ հետի պետք էր և դասավանդել եմ են առարկան, որ մեր բանակի համար շատ պետքը դա զորքերի կառավարումնա։ Ռազմական համալսարանից էլ գնդապետը տեղափոխվում է գլխավոր շտաբ ու ծառայության անցնում օպերատիվ վարչությունում։ Սեպտեմբերի 27-ին Արցախյան վերջին պատերազմի ընթացքում նա դարձյալ իր դիրքում էր։ Մարտերի առաջին օրերին գնդապետը տեղեկատվական կենտրոնի աշխատանքներն էր համակարգում։ Տարբեր կառավարման կետերից ստանում էինք տեղեկատվությունը ու պետք է այդ տեղեկատվությունը էլի նույն զորամիավորումներին, կառավարման կետերին, տարբեր վարչությունների հասցնում էինք այդ տեղեկատվությունը։ Հոկտեմբերի 10-ին առաջնագծում իրավիճակի վատթարացմամբ պայմանավորված գնդապետ Երիոմինը մեկնում է ռազմաճակատ։ Ասում է հարավային թևի ուղությամբ մարտերը աներևակայելի թեժային, հրամանատարական կազմից շատերը զոհվել էին։ Զորքի կառավարումը թույլ էր, բնակեցերի պաշտպանությունը նույնպես, զինվորները հրամանատարների կարիք ունեին։ Գլխավոր շտաբի հրամանով մի խումբ սպաներով գնացել ենք, հասել ենք թե փորձել ենք եւ մի քիչ ստացվել է մեր մոտ կազմակերպել է հրամանատարական կետի աշխատանքը։ Տարբեր զորամիավորումների հատուկ ճոկատներից, հետախուզական գումարտակներից, այնտեղ հավաքված կոնտինգենտներ, որը պահում էր բնագից, Չպրայլից մի քիչ դեպի արևմուտք։ Նրա խոսքով իրավիճակը ժամ առ ժամ բարդանում էր, թշնամին խորանում էր մեր պաշտպանության խորքերը։ Գնդապետ Երիոմինը ստիպված թողնում է հրամանատարական կետն ու մարտական ընկերների Ստեփան Գևորգյանի և Արտակ Ասատրյանի հետ բնակցում զենքը ձեռքի ընկածեցնում է հակառակորդի առաջխաղացումը։ Այնքան ինտենսիվ էր այդ մարտերը, որ գնդապետներով, գեներալներով եկել էինք, այդ բնակիցն էինք պահում հետ քաշված զորքով, արդեն այդ վիճակն էր։ Գնդապետը մտաբերում է հակառակորդի հարձակումներից մեկը, երբ թշնամին տանկային գրոհով փորձում էր վերցնել հայկական դիրքը։ Բնակցում 3 սպաներով և 2 ժամկետային զինծառայողով կռիվ են տալիս ու գրոհը կասեցնում։ Ցավոք այդ մարտի ընթացքում էլ Ստանիսլավ Երիոմինը ծանր վիրավորում է ստանում ԱԹՍ-ի հրթիռի հարվածից։ Արքը հասնում էր միջև տանկ, մի մետր չասած շեղվում էր, գնում էր ուրիշ տեղ։ Թե դա ինչ որ ակտիվ պաշտպանություն էր միացրած, թե ինչ չգիտեք, մուխայով էլ փորձենք կրակենք, էլի ոչ մի բան այդ տանկին, հնաց մենակ ավտոմատները ձեռներս էլ էլ ենք, ավտոմատներով տանկին էին կրակում, թե ֆայմեցինք, թե բանը մեխանիկ վարորդը, որ մեջից վարի տանկը, ունի տրիպլեքսներ, նրանով այնքը նայում։ Մենք կրակեցինք տրիպլեքսներին ու քորցերինք, ոնց որ այդ մեխանիկ վարորդ չէր տենում, որ կարանար քշեր, ինքը պիտի լուկը բացեր, գլուխը հաներ, բայց ռիշ չէր անի, ու այդ տանկը ֆռաց ու այդ քշեց։ Այս դժանկրվից ու առաջնագծից գնդապետն ամենակարևոր արձանագրումն է անում հայ զինվորի ոգին, նրա հավատն ու չկոտրվող կամքը, հրոսակների դեմ չընկրկող, չնահանջող հայ սպայի տեսակը։ Հերոսները շատ-շատ են, շատ մարդ, թե դաժը այդ որ կյանքը տվել է, թե գնացել է, այդ արդեն հերոսությունը։
Հայրենիքին մատուցած անձնուրաց ծառայությունների համար Ստանիսլավ Երյոմինը պարգևատրվել է մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանով։ Պատերազմից ամիսներ անց էլ անգամ ամենադաժան փորձությունների միջով անցնելուց հետո ասում է, երբևէ չի զղջացել Հայաստանի Հանրապետությանը ծառայելու, հարազատ դարձած հողի համար կռվելու ու պայքարելու համար։ Հիմա էլ գնդապետը կորցրած առողջությունը վերականգնելու նոր պայքարի մեջ է։ Մարտական խնդիրն է օր առաջ շարք վերադառնալ ու զինակից ընկերների հետ բուժել վիրավոր բանակի վերքերը։ Լաուրա Մամյան, Մնացական Եփրիկյան, Զինուշ։ Պատերազմի թեժ օրերին օրհասական պայքարի մյուս ճակատն էլ զինվորական հոսպիտալներն ու վիրահատարաններն էին։ Սպիտակ բանակի մարտիկները, ռազմական բժիշկները կռվի առաջին ժամերից մինչև պատերազմի ավարտը համառորեն պայքարեցին ու այսօր էլ պայքարում են յուրաքանչյուր կյանքի փրկության ու առողջության համար։ Նրանցից մեկն էլ ռազմական բժիշկ լեյտենանտ Վարդան Հարությունյանն է, որն ընդամենը մի քանի օր էր, ինչ պարտադիր զինծառայության էր մեկնել Արցախի մայրաքաղաք, երբ սկսվեց պատերազմը։ Վարդանը սեպտեմբերի 27-ին անմիջապես ծավալում է Բուշկետ, որտեղ բուժում և շարք է վերադարձնում շուրջ 1000 զինծառայողի, իսկ նոյեմբերի 7-ին անձամբ կազմակերպում է 60 զինծառայողի տարհանումը դեպի Վարդենիս։ Ռազմական բժիշկ լեյտենանտ Վարդան Հարությունյանն է։ Բժշկական համալսարանի ռազմաբժշկության ֆակուլտետն ավարտելուց հետո Վարդանը մեկնում է ծառայության, վայրը վճռվում է վիճակահանության արդյունքում։ Վիճակահանությունից առաջ եկեղեցի եմ մտել ու Աստծուց խնդրել եմ, որ ինձ բաժին հասեց ոնց որ թերթիկը զուտ լինի օրհնված, այսինքն թող դա լինի այն թերթիկը, որը որ ինձ կմատնանշի այն տեղը, որտեղ որ ամենաշատ իմ կարիքը կա։ Ու ինձ էլ բաժին հասավ Ղարաբաղը։ Արցախի մայրաքաղաքում ընդամենը մի քանի օր էր ծառայության անցել ռազմաբժիշկը, երբ լսեց պայթյունների որոտը, սեպտեմբերի 27-ի լուսաբացն էր։ Երկրորդ անգամ էր, որ պայթյուն եղավ, պայթյուններ։ Ուելի ալիքից արդեն պատուհանս ուժեղ բացվեց, արագ զանգել եմ հրամանատարիս, կռիվը սկսել է շտապներ տեղացի, արագ հագնվել եմ, նստեմ մեքենան ու ներկայացե զորամաս։ Հենց այդ պահից սկսած լեյտենանտ Հարությունյանը զորամասում ծավալել է Բուշկետ, որտեղ լինելով միակ բժիշկը, մինչև նոյեմբերի 9-ը գրեթե 1000 վիրավոր և հիվանդ ծառայողի է շարք վերադարձրել։ Տվում է թե 44-ը, բայց ինքը մի ամբողջ կյանք էր։ Ռազմական բժիշկն անկեղծանում է, որքան էլ որ տարօրինակ հնչի, ամենադժվար պահն ապրել է առողջացած զինվորին դուրս գրելիս։ 18 տարեկան զինվորը, որ քեզ ստիպի, որ իրան դուրս գրես, որ ինքը վիրավոր լինելով հանդերձվեր, լացելով ինձ սեղմել էր պատին, լացելով չասեմ, սխալ չհնչի, արցունքն աչկերին, ուղղակի կատաղությունից, չարությունից տեսնելով այդ ամեն ինչը, ինձ ստիպում էր, որ դուրս գրեմ ու ինքը գնա հասնի իր ընկերներին։ Հերոս ու քաջ զինվորների կողքին նույն ոգով պայքար են մղել նաև բժիշկները, ասում է լեյտենանտ Հարությունյանը։ Ինքնապաշտպանական ռեակցիա կար բոլորիս մոտ, որ արդեն համակերպված գիտենք, հաջորդը կարանք փորոստը մենք լինենք, որովհետև իրանց համար չկար որևիցե չափանիշ, որը կարար իրանց համար արգելք հանդիսանար, դա լիներ խաչը, դա լիներ հիվանդանոցը, դա լիներ ուժ աշխատողը, իրանք բացարձակապես ոչինչի չէին նայում։ Ոգեշնչվելով տղաների անկոտրում ոգով ու խիզախությամբ ռազմական բժիշկը նոյեմբերի 7-ին Ստեփանակերտի իր Բուշկետից անձամբ է կազմակերպում 60 վիրավորի տարհանումը դեպի Վարդենիս, անընդհատ գտնվելով ռմբակոծության և հրետակոծության տակ։ 18 տարեկան հերոս տղաներ անում էին առավելագույնը, դու կողից նայելով ինչը քեզ ավելի շատ պարտավորեցնում է, որ դու էլ քո մասնագիտականով պարտավոր ես ուղղակի անեսեն ինչը, որ քեզանից կախված է։ Պատերազմի բովով անցած բժիշկը պնդում է, մահվան աչքերին նայելուց հետո ավելի արժևորում կյանքը և գնահատում ամեն մանրուք։ Մենք որ գնացինք ընտեղ, մենք չգիտենք 20 օր հետո մեզ ինչ է սպասվում, մի ամիս հետո մեզ ինչ է սպասվում։ Նույնիսկ հիմա ես մտածում, որ քանի ասու հաջողությամբ ոչ ես մնացել, քանի ապրում ես, փորձես գնահատես ուղղակի կյանքը, փորձես ճիշտ ապրել։ Լեյտենանտ Հարությունյանն այժմ շարունակում է ռազմական բժշկի մասնագիտական գործունեությունն Արցախի զորամասերից մեկում։ Ապագայում նախատեսում է որպես մասնագիտացում ընտրել վիրաբուժությունը, իսկ իր աշխատանքի լավագույն գնահատականը տալիս է իր առողջացած զինվորը։ Հիմա չեն մոռանում, զանգում են, շնորհավորում են կամ առհասարակորվում են, չէ լինում զանգեն, պրոստը որպեսություն հարցնելու համար։ Իմ համար մենակ դա հենց 1000 արժե։ Զարուհի Ռշտունի, Աշակ Խաչատուրյան, Զինուշ։
Անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի շարք այլ իրադարձությունների մասին համառոտ եւ մեկ տեսաշարով։ Այս շաբաթ պաշտոնության նախարարի պաշտոնակատարն այցելել է Երևանի օդանավակայան, որտեղ զինված ուժերի ավիացիայի վարչության պետը եւ ռուսական ռազմաբազայի հրամանատարը ներկայացրել են ռազմականում առկա ավիացիոն միջոցներն ու դրանց տեխնիկական բնութագրերը։ Վաղարշակ Հարությունյանը ռազմական ինքնաթիռների հնարավորություններին ծանոթացել է օդաչուի խցիկում, ներկայացվել են նաեւ ռազմական ինքնաթիռների սպառազինության նմուշներ։ Հունիսի 30-ին Վաղարշակ Հարությունյանը հանդիպել է Հայաստանում Ռուսաստանի արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինի և դեսպանության պաշտպանության հարցերով կցորդ գնդապետ Անդրեյ Գրիշչուկի հետ։ Նախարարի պաշտոնակատարը շնորհավորել է գնդապետ Գրիշչուկին նոր պաշտոնը ստանձնելու կապակցությամբ։ Քննարկվել են երկկողմ ռազմավարական, ռազմաքաղաքական համագործակցության և տարածաշրջանային անվտանգության հարցեր։ Հուլիսի 2-ին Պաշտպանության նախարարության վարչական համալիրում կայացել է արտերկրյա ռազմաուսումնական հաստատությունների շրջանավարտների ծառայության վայրերի ընտրության վիճակահանությունը։ Պաշտպանության փոխնախարար վիճակահանության հանձնաժողովի նախագահ Արման Սարգսյանը շրջանավարտներին մաղթել է խաղաղ և արգասաբեր ծառայություն, վիճակահանության ավարտին խորհրդանշական դաշույններ հանձնել նորընտրասպաներին։ Օրեր առաջ Եռաբլուր զինվորական պանթեոնում հարգանքի տուրք է մատուցվել անհայտ կորածների հիշատակի օրվա կապակցությամբ։ Միջոցառմանը ներկայան եղել Պաշտպանության փոխնախարար Արման Սարգսյանը, զինված ուժերի գլխավոր շտաբի բարձրաստիճան զինվորականներ, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, անհայտ կորածների հարազատներ ու մարտական ընկերներ։ Զինված ուժերի հոգևոր առաջնորդ Մովսես Վարդապետ Սարգսյանը անհայտ կորածներին նվիրված հուշարձանի մոտ կատարել է հոգեհանգստյան կարգ։ Արցախի թեմի առաջնորդ Վրթանես Եպիսկոպոս Աբրահամյանի հայրապետությամբ Գյումրիի կայազորի հրամանատարության զինվորականների ու բարերարների մասնակցությամբ կատարվել է Զորամասի Սուրբ Թադեոս եկեղեցու գմբեթի խաչի և Զանգի ուծման առավոտությունը։ 8 տարի առաջ սրբազանը, երբ դեռ զինված ուժերի հոգևոր առաջնորդն էր, օրհնել էր նաև աղոթատան առաջին քարի հիմնումը։ Վրթանես Եպիսկոպոսը համոզմունք է հայտնել, որ Զորամասի տարածքում այսուհետև կգործի զինվորի ամուր հավատով ու անմիջական մասնակցությամբ կանգնեցված սրբատեղին։ Շիրակցի 29-ամյա Հովհաննես Թութոյանը, որը պայմանագրային զինծառայությունն ավարտելուց հետո մեկնել էր արտագնա աշխատանքի, պատերազմի բոտն առնելուն պես շտապում է հայրենիք ու անհապաղ կամավորագրվում։ Ջրականի պաշտպանության թեժ մարտերում հոկտեմբերի 18-ին Հովհաննեսը զոհվում է։ Զինակից ընկերները պատմում են, որ Հովհաննեսն անընդհատ կրկնում էր. «Եթե գետ 1 ժամկետային զինծառայողի կյանք կարողանա փրկել, իր առաքելությունը կհամարի կատարած»։ Հովհաննես Թութոյանի տան մոտ ի հիշատակ հերոս կամավորի աղբյուր է կանգնեցվել։ Հովհաննես Թումանյանի անվան համար 32 հիմնական դպրոցում ոգեկոչել են 44-օրյա պատերազմի զոհված հերոսներին։ Միասնական տերունական աղոթքից հետո ներկաները 1 րոպե լռությամբ, ցավով և հպարտությամբ հարգանքի տուրք են մատուցել խաղաղություն կիրառած և անմահացած քաջերի հիշատակին, նրանց ու նաև մեր կողքին ապրող հերոսների սխրանքի մասին պատմող խոսքերով, ելույթներով և ասմունքով վերահաստատել վաղվա օրվա միասնական պայքարի հզորանալու և մաղթելու կամքը։ Կրթօջախի շախմատի դասասենյակը կոչվել է դպրոցի շրջանավարտներ Ռաֆիկ Ղազարյանի և Սարգիս Ավետիսյանի անվամբ։ Դասասենյակն իր պատերին ներկո հավերժ կպահի մերօրյա հերոսների իմացյալ կյանքի բոլոր հուշերն ու դրվագները։ Մեր թողարկումներում բազմից ենք անդրադարձել 44-օրյա պատերազմի ընթացքում մեր բանակի հրետանավորների հերոսություններին։ Հրետանային կրակի շնորհիվ նրանց հաջողվել է ոչնչացնել հակառակորդի մեծաթիվ մարդուր և զինտեխնիկա։ Ցավոք, մարտական առաջադրանք կատարելիս զոհվել են նաև մեր բանակի լավագույն հրետանավորներից շատերը։ Պատերազմից հետո ռազմաճակատից վերադարձած զինվորներն ու սպաները շարունակում են ոգեկոչել հայրենիքի համար նահատակված իրենց ընկերների հիշատակը և անել ամենակարևոր արձանագրումը՝ տղաների կիսատ թողած գործի շարունակողը իրենք են լինելու։ Շարահրապարակում մեր բանակի հրետանավորներն են զինվորից մինչև հրամանատար Արցախյան վերջին պատերազմի ընթացքում զոհված մարտական ընկերների հիշատակն են ոգեկոչում։ Հրետանային այս ստորաբաժանում ամենաթեժ ճակատներում է կռվել, թշնամուն լուրջ ու զգալի կորուստներ պատճառել, ցավոք ինքն էլ կորուստներ կրել։ Եկեք 1 րոպե լռությամբ հագենք Արցախյան 44-օրյա պատերազմում ընկած Կապիտան Նարեկ Ճաղարյանը, շարքայինների Յուրա Չոբանյանն ու Գոր Ղևոնդյանը հերոսաբար մարտնչել են ջրականում և անմահացել հայրենիքի համար մղվող մարտերում։ Մենք հպարտանում ենք ձեր որդիներով, որպես զինծառայողի, որպես հայ մարդու, որպես զինակից ընկերոջ, և մենք բոլորս գիտակցում ենք,
մեր պարտքը ձեր որդիների առջև այն առաքելությունը, որ վստահված էր իրենց հայրենիքի պաշտպանության գործում։ Օրդություն եւ պարտք օրեւորդ ֆոյեվոք ֆույն սրբով։ Տերունական աղոթքով ու հոգևոր հայրերի օրհնությամբ զորամասում, որտեղ իրենց ծառայողական ուղին են անցել անմահացած զինվորները, բացվեց նրանց հուշակոթողը։ Կոթողը կառուցվել է պատերազմի մասնակից զինվորների զինակից ընկերների ջանքերով, որոնք Նարեկի, Յուրայի ու Գորի հետ ուսուսի մարտնչել են թուրք-ադրբեջանա ահաբեկչական ոսոխի դեմ։ Միասին մտել ենք կռվի դաշտ, կատարել ենք առաջադրված խնդիրները, կարողացել ենք փառքով դուրս գալ մեր վրա դրված խնդիրների տակից ու ցավոք տարեք չկարողացան վերադառնալ։ Կապիտան Ջաղարյանը Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի շրջանավարտ էր, հրետանային դասակի հրամանատար։ Մասնակցել է նաև ապրիլյան քառորդյա մարտական գործողություններին։ Սեպտեմբերի 27-ին տագնապ ազդանշանից հետո Նարեկն առաջինների շարքերում է դարձյալ շտապել առաջնագից։ Ինքը եղել է պատրաստված սպա, լուրջ մասնագետա ինքը եղել ու հավատացեք, մենք հիմա ունենք թե ժանկետային, թե որպես սպա լուրջ կորուստ։ Մենք պետք է այնքանով լինենք, կոֆենք, պատրաստվենք ու որ իրանց տեղը կարողանանք լրացնել։ Իսկ Յուրան և Գորը բանակ զորակոչվել էին 2019 թվականին, երկուսն էլ եղել են մարտական մեքենայի վարորդ։ Պատերազմի ընթացքում տղաները թշնամու ուղիղ նշանառության տակ ժամանակին ու ճշգրիտ կատարել են վերադասների հրամանները։ Հերոսների հիշատակի միջոցառմանը ներկա էր նաև հայրենիքի անվտանգության ապահովման գործում բացառիկ ծառայություններ մատուցած Հայաստանի ազգային հերոս Գարեգին Պողոսյանը։ Որպես ականատես ու որպես հրամանատար նա անգնահատելի է համարում մարտերում հրետանային զորքերի գործողություններն ու մեր բոլոր տղաների խիզախությունը։ Մեր ընկերները զոհվեցին հանուն այսօրվա համար։ Մեր ընկերները զոհվեցին, որպեսզի մենք պահենք մեր հայրենիքը, մեր սահմանները։ Մենք պետք է պարունակ սպաներ, զինվորներ, մենք պետք է երախտապարտ լինենք մեր զոհված ընկերներին, մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի նրանց կիսատ թողած գործը շարունակենք պատվով։ Եվ իսկապես հայ զինվորի գործը դեռ կիսատ է, նրանց սխրանքն ու հերոսությունը անչափելի։ Փաստ է նաև, որ անհավասար մարտում գերժամանակակից տեխնիկայով հագեցած թշնամու դեմ մարտի ելած մեր զինվորն ու սպան այս կռվում չեն պարտվել։ Իրենք հաղթել են իրենց պայքարով, հաղթել են իրենց նվիրումով, հաղթել են այն տեսլականով, որ ապագայում պիտի ունենա մեր հայրենիքը, մեր բանակը, մեր ժողովուրդը։ Կարևոր է այդ հավատի մեջ լինել, կարևոր է այդ սխրանքը իրենց գնահատել, արժևորել և առաջնորդվել առաջ։ Լաուրա Մամյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Մեր հանրապետության տարբեր շրջաններում շարունակում են ոգեկոչել Արցախյան վերջին պատերազմում անմահացած հերոսների հիշատակը։ Նրանց պատվին միջոցառումներ, հուշ երեկոներ են կազմակերպվում, հուշակոթողներ կանգնեցվում։ Այս շաբաթ հիշատակի ցերեկույթ էր կազմակերպել Երևանի Վաղաշ Վաղաշյանի անվան դպրոցում, որտեղ պատվո անկյուն և դասասենյակներ են անվանակոչվել դպրոցի շրջանավարտներ զինված ուժերի կապիտան Հովանես Սարգսյանի և պահեստազորային Լյուդվիկ Հարությունյանի, ինչպես նաև պայմանագրային զինծառայող Կարեն Նիկողոսյանի պատվին։ Դպրոցի բակը մարդաշատ է, բայց դպրոցական հերթական միջոցառումը չէ, որ համախմբել է մարդկանց։ Երևի ոչ թե դպրոցն, այլ գաղափարն է մեկտեղել մեկի զավակին, մյուսի կնոջը մեկ ուրիշի մորը։ Հենց այն նույն գաղափարը, որով ոգեշնչված պայքարի նետվեցին մեկի զավակը, մյուսի ամուսինը, մեկ ուրիշի հայրը։ Մեկը գուցե ոգեշնչվել էր հայոց պատմություն առարկայի դասերից, մեկ ուրիշը գուցե նախնական զինվորական պատրաստություն առարկայի հերթական դասին հոգու խորքում որոշել էր, որ զինվորական է դառնալու, մյուսը գուցե աշխարհագրության դասին քարտեզին էր նայել ու մտովի փորձել պատկերացնել, թե տեսնես սահմանի որ հատվածում է հիմա զինվորական հայրը մարտական հերթապահություն իրականացնում։ Նրանց դասը թերևս լինելու է լուրը, բայց ավելի խոսում, քան որևէ մի պատմական դաս։ Նրանց ջերմ հայացքը ապրելու կոչ է անելու։
Հունիսի 29-ին Երևանի համար 80 հիմնական դպրոցում երկու դասասենյակ անվանակոչվեց ի պատիվ Արցախյան պատերազմում անմահացած հերոսների. Զինված ուժերի կապիտան Հովանես Սարգսյանն ու պահեստազորային Լյուդվիկ Հարությունյանը, ազգային բանակի նվիրյալ սպան ու զինվորը Երևանի Վաղարշ Վաղարշյանի անվան համար 80 հիմնական դպրոցի շրջանավարտներ էին։ Իսկ պայմանագրային զինծառայող Կարեն Նիկողոսյանը դպրոցում սովորող 3 երեխաների հայրն էր, որ մշտապես հայրենանվիրումի կենթանի օրինակ էր ոչ միայն իր զավակների, այլև նրանց դասընկերների, ուսուցիչների, դպրոցի ծնողական համայնքի բոլորի համար։ Կարենը պարտադիր ժամկետային ծառայությունն ավարտելուց հետո պայմանագրային ծառայության էր անցել խաղաղապահ բրիգադում։ Սերժանտ Նիկողոսյանը առաքելությունների էր մասնակցել Կոսովոյում, Գերմանիայում, Աֆղանստանում։ Ապրիլյան քառորդյա պատերազմի օրերին իր ստորաբաժանման կազմով կամավոր մեկնել էր Արցախ։ 2020-ի սեպտեմբերի 27-ից կրկին Արցախում էր։ Շատ նվիրված, շատ լավ զինծառայող ա եղել։ Բարի շատ նվիրված հայրենիքին։ Հայրենիքի սահմանները պաշտպանելիս ցուցաբերած խիզախության եւ անմնացորդ նվիրումի համար կրտսեր սերժանտ Կարեն Նիկողոսյանը հետմահու պարգեւատրվել է մարտական ծառայություն մեդալով։ Ասաղիդ պայորձես։ Եկավ ծորտան սատու։ Նապամից ուզում չկսաղեցեի կապենավանի, կպենանի, այսիք մարդականա, չէ, վոտը էլ խոսում պրոստը։ Հովանեսը դեռ վաղ մանկության տարիներին էր ոգեշնչվել ազգային բանակի նվիրյալ զինվորականներից մեկի իր մորեղբոր կերպարով, իսկ այստեղ դպրոցում արդեն հստակ որոշել էր զինվորական է դառնալու։ 8-ամյա կրթությունն ավարտելուց հետո 2004-ին ընդունվել էր Մոնտեմելքոնյանի անվան ռազմամարզական վարժարան, այնուհետև Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան, իսկ արդեն 2011-ին լեյտենանտի սպայական կոչումով ծառայության էր նշանակվել պաշտպանության բանակի զորամասերից մեկում որպես դասակի հրամանատար։ Ինքը շատ նվիրված էր իր աշխատանքին, կարգի, որ ինքը ընդհանրապես չէր խոսում այդ մասին, ինքը ծառայությունից ոչ մեկին ոչ մի խոսք, որ թեկուզ դժգոհ լիներ, գոհ լիներ, ինքը երբեք ոչ մեկին ոչ մի խոսքով չէր ասի։ Նվիրված էր իր գործին, իր զինվորներին, ապրում էր իր գործով։ 2016-ին Հովանեսն իր անձնակազմի հետ մասնակցում էր ապրիլյան քառորդյա մարտերին։ Ապրիլյան պատերազմը միասին ենք համատեղ ենք հաղթահարել։ Եղել է իր դիրքի ավակներից մեկը, ապրել ենք դիրքերում, ամիսներով հոգ ենք տարել դիրքերի մասին, խրամատներ ենք գծել, խրամատներ ենք նոր փորել։ Եղել է նախ եւ առաջ լավ մարդ, լավ ընկեր, հետո նոր լավ հրամանատար։ Գևորգն էլ Հովանեսի զինվորն է եղել, կարելի է ասել նաև մարտական ընկերը։ Սեպտեմբերի 27-ից հրամանատարի գլխավորությամբ առաջնագծի հյուսիսարևելյան հատվածում թեժ մարտերի ընթացքում հասցրել էր հրամանատարին յուրովի բացահայտել։ Վերջին մարտը հոկտեմբերի 5-ին էր։ Ողջ անձնակազմից փրկվեց միայն Գևորգը։ Մարտական գործողությունների ժամանակ ՀՄՄ 2-ի մեջ ականի պայթունից մանը զոհվել է։ Իսկ ինքը ընկերս, մարտական ընկերս։ Ես էլ եմ նույն ՀՄՄ-ի մեջ։ Կապիտան Հովանես Սարգսյանն անմահացավ Մատաղիսի պաշտպանության համար մարտերից մեկում։ Հետմահու պարգևատրվել է մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանով։ Լյուդվիգը դպրոցն ավարտել էր 2013-ին բարձր առաջադիմությամբ։ Հետաքրքրված էր հատկապես հայոց պատմությամբ, նժդեհ էր կարդում ու մեծ ակնածանքով հաճախ մեջբերում նժդեհ զորավարի հայրենանվիրումի փիլիսոփայությունից։ 2017-ին մասնագիտական կրթությունը կիսատ թողնելով զորակոչվեց ժամկետային ծառայության։ Ճարտարապետ շինարարի մասնագիտությունը դեռ կհասցներ յուրացնել։ Առայժմ ջանք չէր խնայում ուսումնական զորամասում զինվորական մասնագիտությանը գերազանց տիրապետելու համար։ Բանակի գերազանցի կրծքանշանը համազգեստին սերժանտ Հարությունյանը մասնագիտական պատրաստություն անցնելուց հետո ծառայության էր նշանակվել Հանրապետության հարավային սահմանագոտում տեղակայված զորամասերից մեկում որպես կապի ջոկի հրամանատար։ 2020-ի սեպտեմբերին սանձազերծված պատերազմի առաջին իսկ օրերից Լյուդվիգը մորն արդեն ասել էր նախապատրաստել ինքն Արցախ է մեկնելու։ Հոկտեմբերի 14-ին արդեն կանչել են
16-ին ինքը արդեն ճանապարհին է եղել, գնացել է դեպի Ջեբրայիլ շարասյունով, բայց տեղ չեն հասել ԱՏՍ-ների հրթիրակորցումից ամբողջ այդ շարասյունը հրթիրակոծվել է։ Պատվանկյուն դպրոցի մուտքի մոտ հայրենիքի պաշտպան անմահ հերոսների անունները կրող դասասենյակներ ու մշտադալար սոճիներ դպրոցի բակում։ Այսուհետ համար 80 հիմնական դպրոցի բակում ի հիշատակ տղաների Հովանեսի, Լյուդվիգի ու Կարենի կկանաչեն 3 մշտադալար սոճիներ, որ սերունդներին պիտի հուշեն մշտընջենական ճշմարտությունը, թե հայրենիքը ավելի ու ավելի է պետք սիրել, սիրել այնպես, որ թշնամին անգամ չհանդգնի հարձակվել։ Նաիրա Համբարձումյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ։ Եթերում Զինուշն էր շաբաթվա առանցքային իրադարձություններով։ Հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Մեր հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ։